Դա ես հիմա ցիտելու եմ, ընդամենը անցած ուրբաթ տիրադավ դարձած Շմավոն Ղևոնդյանին, ով 24 թվականի մայիսին նիկոլականներին համարում էր Նիկոլազավր եւ գրառում էր արել. «Ահավասիկ նիկոլապաշտ նիկոլազավրերի վիճակը մեր օրերում» եւ տեղադրել էր Եռաբլուրում նկարը, երբ որ ոստիկանները արգելում էին վեհափառին մտնել Եռաբլուր, եւ գրել էր. «Տեսնես էս ոստիկանները հասկանում են ինչ են անում, թե պարգևավճարի ստրկաբարո պայքար են մղում»։ Հիմա Շմավոն Ղևոնդյան, դու տեսնես հասկանում ես ինչ ես անում, թե պարգևավճարը, ինչպես քո նախկին եղբայր մեկ հոգևորական էր գրել, ձեզ տվել են 5 միլիոն դրամ, ձեր գինը, ձեր նոմինալ արժեքը, ձեր, ինչ ասեմ, բովանդակային արժեքը 5 միլիոն դրամ ա, բա որ ընդամենը մի քանի ամիս առաջ մեղադրում էիր ոստիկաններին, որ պարգևավճարի ստրկաբարո, լավ էր բառ էիր գտել, ստրկաբարո պարգևավճարի համար դարձել են հակահայ։ Հիմա դու հասկանում ես ինչ ես անում։